Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը սահմանադրության նոր նախագծում բազմաթիվ դրական փոփոխություններ տեսնելով հանդերձ նշում է. Կան ականներ, որոնք կարող են պայթել. Օմբուդսմենը եզրակացությունը հրապարակել մարդու իրավունքների դատական իշխանության և օմբուդսմենի մասին գլուխներում առաջարկվող փոփոխությունների վերաբերյալ։ Ցավալի մի ճշմարտություն կա այս ամբողջ գործընթացում, ոչ լավն է, ոչ վատն է, որտեղ ընդհանրական որևէ գնահատական տալը միայն արդեն քաղաքական կողմնորոշման նշան է։ Մարդու իրավունքների մասին գլխում օրինակ օմբուդսմենը դրական է համարում այն, որ դատական սխալի պատճառով պատժված անձը իրավունք կունենա պետությունից փոխհատուցում ստանալ։ Նաև ճիշտ է համարում սահմանադրության պամրագրելը, որ կանայք ու տղամարդիկ իրավահավասար են։ Կարեն Անդրեասյանը, սակայն, մտահոգված է, որ նախագծից դուրս են մնացել գործող սահմանադրության պամրագրված պետության պարտավորությունները մայրության ու մանկության հովանավորման, գիտության, կրթության, մշակույթի, առողջապահության, սոցիալական ապահովության և բնության պահպանության բնագավառներում։ Մենք նորից պնդում ենք, որ կան խնդիրներ, որոնք դու այսօր սահմանելով քո սահմանության մեջ ուղենիշ ես տալիս քո հանրությանը, որ դու ձգտում ես դեպի այդ բարձունքը։ Այլ բան է, որ կարելի ասել հանենք, որովհետև դրանք խապուսիկ բարձունքներ են և մարդիկ հիասթափում են, գրված է, բայց դա չկա։ Դատական իշխանությանը վերաբերող բաժնում, ըստ Կարեն Անդրեասյանի, դրական է մի շարք դատավորների պաշտոնավարման ժամկետների սահմանափակումը, բայց նա նաև առաջարկում է ամրագրել, որ բարձրագույն դատական խորհրդում պետք է ընդգրկվեն նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Բացի այդ, նա սխալ է համարում, որ խորհրդարանական մեծամասնությունը միայնակ պետք է ընտրի դատավորներին։ Իր դիտարկած մյուս մարդու իրավունքների պաշտպանը գլխում ամրագրվում է, որ օմբուդսմենը հրապարակային ելույթ քաղաքական զսպվածություն պետք է ցուցաբերի։ Զսպվածությունը, Կարեն Անդրեասյանն առաջարկում է, փոխարինել քաղաքական չեզոքություն արտահայտությամբ։ Կարծում եմ, ցանկությունը ոչ թե զսպաշապի հակցնելն է օմբուդսմենին, չեմ կարծում որևէ մեկը նման ցանկություն ունի, եթե նույնիսկ ունի, դա ընդհանրելի ցանկություն է, այլ ցանկություն է, որպեսզի օմբուդսմենը գործի միջազգային ստանդարտներին համապատասխան, այսինքն պահպանի քաղաքական չեզոքություն։ Մենք մեր պաշտոնավարման ողջ ընթացքում պահպանել ենք այդ միջազգային ստանդարտը և օմբուդսմենը երբեք մասնակից չի եղել քաղաքական խաղերի, քաղաքական խարդավանքների։ Նույն քաղաքական չեզոքություն պահպանելու նպատակով Անդրեասյանը հրաժարվեց գնահատել, թե նախագծի իր դիտարկած 3 գլուխներում ավելի շատ առաջընթաց, թե հետընթաց կա։ Կան այնպիսի ականներ, որոնք եթե պայթեն, հետո իսկապես կվատացնեն մարդու իրավունքների վիճակը, մենք դրանց մասին նշել ենք և շատ կոնկրետ հատ առ հատ ենք նշել, և այո, կան այնպիսի խնդիրներ, որոնք ուղղակի ֆոբիաների արդյունք է, որ եթե հանկարծ այսպես լինի, վաղը մյուս օր բոլորից խլելու են սեփականությունը կամ բոլորին սպանելու են փողոցներում։ Եթե ձեռք է տրվելու մեր այսօրվա սահմանության, ապա այն պետք է արվի հնարավորինս այնպես, որ մարդիկ հասկանան ինչին են կողմ կամ դեմ քվեարկում։ Այդ աշխատանքը մենք փորձել ենք անել շատ հստակ ըստ կետերի ներկայացնելով։